Բարձս հայկական միասնական տեղեկատվական կենտրոնի հարթակում այսօրվա բանախոսը կենտրոնական բանկի ֆինանսական կայունության դեպարտամենտի տնօրեն Անդրանիկ Գրիգորյանն է։ Նախ պարոն Գրիգորյանը կներկայացնի կենտրոնական բանկի որոշ քայլեր, որ կատարվել են կորոնավիրուսի համաճարակի մեկնարկից անմիջապես հետո կենտրոնական բանկի կողմից, այնուհետև կպատասխանի հարցերին։ Խնդրեմ, պարոն Գրիգորյան։ Շնորհակալություն։ Ես փորձեմ հակիրճ ներկայացնել այս պահին ֆինանսական համակարգի ընթացիկ վիճակը եւ այն քայլերն ու միջոցառումները, որոնք ֆինանսական համակարգը իրականացրել է կորոնավիրուսի հետ պայմանավորված ճգնաժամի կարգավորման մասով։ Նախ ցանկանում եմ նշել, որ դեռևս 2019 թվականի վերջին արդեն ֆինանսական համակարգը բավական հաջող տարի փակեց եւ բավական լավ տեմպերով սկսվել է 2020 թվականը, մինչև կորոնավիրուսի հայտ գալը, եւ այս ճգնաժամը սկսել է արդեն ֆինանսական համակարգի համար կային բավական լավ հիմքեր, որպեսզի համակարգը փորձի բազմաթիվ քայլերի միջոցով օգնելու տնտեսությանը, թե հաճախորդներին եւ թե ընդհանրապես տնտեսական ակտիվությանը գլուխ բերելու այս կորոնավիրուսային ճգնաժամը։ Դեռևս մարտի սկզբից արդեն, երբ որ կային որոշակի նշույլներ, որ կորոնավիրուսային ճգնաժամը կարող է ունենալ ազդեցություն Հայաստանի տնտեսության վրա, մենք ֆինանսական համակարգի հետ, որ կենտրոնական բանկը ֆինանսական համակարգի հետ սկսեց արդեն գրեթե ամենօրյա շփումներ եւ քննարկումներ հնարավոր քայլերի ուղղությամբ, որպեսզի օգնենք մեղմելու ճգնաժամի ազդեցությունը տնտեսության վրա, եւ հիմնական քայլերից մեկն այն էր, երբ բանկերը նախ մեկ-մեկ այնուհետև բանկերի միության կողմից հայտարարություն տարածվեց, որ բոլոր բանկերը եւ վարկային կազմակերպությունները պատրաստ են հաճախորդների հետ աշխատելու անհատական մոտեցմամբ, որպեսզի վերանային հաճախորդների վարկերի պայմանները, իրականացնեն ժամկետների երկարաձգում եւ այլն, այնպես ինչպես այդ պահին հարմար կլիներ հաճախորդի կողմից սպասվող կանխիկի հոսքերին, որպեսզի հաճախորդները չունենային խնդիրներ իրենց պարտավորությունների սպասարկման հետ կապված։ Եվ այս ամենն իրականացվեց պայմանով, որ հաճախորդները ըստ էության մոտակա 2-3 ամիսների ընթացքում վերանայումների պատճառով չպետք է ունենան որևէ խնդիր իրենց վարկային պատմության հետ, եւ չպետք է հետագայում նույնպես ունենան խնդիրներ վարկային բեռի մեծացման մասով։ Այնպես որ բանկերի կողմից իրականացված քայլերը ուղղվեցին նախ հենց նրան, որպեսզի վերանայվեն հաճախորդների պայմանները առանց ստեղծելու խնդիրներ վարկային պատմության եւ հետագայում վարկային բեռի մեծացման հետ կապված։ Միևնույն ժամանակ, որպեսզի այլ ավելի խթանվի տնտեսության ֆինանսավորումը բանկերի կողմից, կենտրոնական բանկը նվազեցրեց վերաֆինանսավորման տոկոսադրույքը կամ քաղաքականության տոկոսադրույքը 0.25 կետով, որը նման իրավիճակներում որոշ երկրների կողմից դիտարկվում է ոչ սպասված քայլ, բայց ամեն դեպքում կենտրոնական բանկը իրականացրեց այս քայլը այլ ավելի խթանելու տնտեսական ակտիվությունը, որպեսզի սպասվող ճգնաժամը չունենար շատ ավելի խորը հետևանքներ մեր տնտեսության վրա, այնուհետև մենք տեսանք, որ շատ երկրներ նույնպես գնացին նմանատիպ քայլի։ Միևնույն ժամանակ կենտրոնական բանկը աշխատեց բանկերի հետ, եւ բանկերը նույնպես հայտարարություններ տարածեցին, որպեսզի բոլոր ծրագրային հիփոթեկային վարկերը եւ միջազգային ծրագրերով տրամադրված բիզնես վարկերը վերանայվեն, այնպես որ հնարավորություն տրվի հաճախորդներին մինչեւ 6 ամիս ժամկետով երկարաձգել մարումները կամ 6 ամսվա ընթացքում մարումներ, այսպես ասած, չկատարել, ինչը հնարավորություն կտա իրենց կուտակել լրացուցիչ կանխիկ միջոցներ իրացվելության խնդիրները լուծելու համար։ Միևնույն ժամանակ բանկերի հետ աշխատանքի արդյունքում որոշում կայացվեց որոշակյալ վերանայել բանկերի կարգավորման ռեժիմը, ինչը հնարավորություն կտար բանկային համակարգին փոքրինչ ավելի ճկուն կերպով սպասարկելու տնտեսությանը եւ բնականաբար տրամադրելու վարկեր, սպասարկելու, ֆինանսավորելու եւ ինչպես նաեւ իրականացնել կառավարության օժանդակության ծրագրերի ընթացիկ հոսքը դեպի տնտեսություն կամ ապահովել հոսքը դեպի տնտեսություն։ Նշեմ նաեւ, որ մենք բազմիցս որպես կենտրոնական բանկ հայտարարությամբ հանդես ենք եկել եւ մեկ անգամ եւս հայտարարում ենք, որ այնուամենայնիվ, չնայած նրան, որ մեր ֆինանսական համակարգը բավական կապիտալով հագեցված է եւ ունի իրացվելի միջոցներ, բավական իրացվելի է ցանկացած պայի ցանկացած զարգացման դեպքում սպասարկելու տնտեսությանը, այնուամենայնիվ մենք որպես կենտրոնական բանկ հայտարարել ենք եւ մեկ անգամ եւս հայտարարում ենք, որ անհրաժեշտության դեպքում մենք պատրաստ ենք ֆինանսական համակարգին ապահովելու համապատասխան իրացվելիությամբ։ Սակայն կցանկանայի եւս մեկ խնդիր շեշտել, ցանկանալով, որպեսզի մեր հաճախորդները բանկային համակարգի, ընդհանրապես ֆինանսական համակարգի հաճախորդները
շարունակել գործել մնատանը ռեժիմով, կցանկանայի մեկ անգամ եւս հորդորել մեր բոլոր քաղաքացիներին, որպեսզի փորձեն իրենց ֆինանսական ծառայությունները իրականացնել առցանց հարթակի միջոցով։ Բոլոր բանկերն ունեն նման հնարավորություններ, բոլոր բանկերն ունեն թե հեռախոսային հավելվածներ եւ թե օնլայն ռեժիմով աշխատելու հնարավորություն, եւ անգամ այն դեպքում, երբ մեր ֆինանսական ծառայություններից օգտվող քաղաքացիները չունեն այդ արցանց հարթակներից օգտվելու փորձ կամ չունեն հավելվածներ, կարող են հանգիստ զանգել բանկերի կամ ֆինանսական կազմակերպությունների թեժ գծերին եւ վերջիններս պատրաստակամ են օգնելու, օժանդակելու, որպեսզի ցույց տան, ինչպես կարելի օգտվել նման հարթակներից, նման ծառայություններից։ Երևի այսքանը փորձեմ պատասխանել հարցերի, եթե կան այդպիսի։ Հարցերը ճիշտն ասած մի քիչ խմբավորել ենք, որտեղ միանման հարցեր շատ կային։ Երևի թե առաջին հարցից սկսենք։ Առաջին հարցը վերաբերում է նրան, որ Fitch վարկանիշային կազմակերպությունը վերանայել է կանխատեսումները եւ բացասական կայունից բացասականի անցումով, ինչ մոտեցում կա, ինչ գնահատական կտակ դրան։ Գիտեք, այս խնդիրը ոչ թե բնորոշ է Հայաստանին, այս խնդիրը ընդհանրապես բոլոր երկրներին է բնորոշ, եթե ուշադրություն դարձնենք Fitch-ը վերանայել է գրեթե բոլոր ԱՊՀ երկրների ֆինանսական համակարգերի ռեյտինգները, վերանայել է բազմաթիվ երկրների ռեյտինգները, իսկ դեռևս Moody's-ը օրինակի համար դեռևս սպասում է եւ քայլեր չի ձեռնարկել, որովհետեւ բավական մեծ են անորոշությունները։ Համենայն դեպս սա բնորոշ չէ միայն Հայաստանին եւ չի խոսում Հայաստանի ռիսկի ավելացման մասին, սա բնորոշ է բոլոր երկրներին, այսինքն մենք տեսնում ենք համատարած ռիսկի մակարդակի բարձրացում, ինչը նորմալ է նման պայմաններում եւ այս կարգի գլոբալ ճգնաժամի պայմաններում ես կարծում եմ դա սպասված երևույթ է, եւ մենք ունենք միայն հեռանկարի փոփոխություն կայունից դեպի բացասականի, ինչը կարծում եմ այս իրավիճակում այդքան էլ վատ չէ։ Մյուս հարցը վերաբերվում էլի խմբավորածա, որովհետև տարբեր տեղերից հարցեր եկել են, բայց հիմնական թիրախը հենց հարցի եւ նպատակը հասկանալ արտարժութային շուկայում տեղի ունեցող պրոցեսները, մասնավորապես որ արտարժութում ինչ շարժեր են կատարվում այդ մասով։ Գիտեք, մենք միշտ ասել ենք եւ շարունակում ենք պնդել, որ մեզ մոտ արտարժութի շուկան կամ փոխարժեքը մեզ մոտ ըստ էության ազատ լողացող է։ Կենտրոնական բանկը միջամտում է արտարժութի շուկային միայն ծայրահեղ դեպքերում հարթեցնելու համար պոտենցիալ կամ հնարավոր խիստ տատանողականությունը շուկայի։ Եվ այս վերջի դեպքերը նույնպես բացառություն չեն, երբ որ կենտրոնական բանկը միջամտել է շուկային զուտ հարթելու համար, որպեսզի խիստ տատանողականություն մենք չունենանք։ Սակայն կուզեի այստեղ հստակ շեշտադրում անել, որ արդեն որոշ դեպքն է, որոշ ճգնաժամն է, այսպես ասեմ, մենք տեսնում ենք, որ մեզ մոտ տեղի ունենում բազմաթիվ այսպես ասած սպեկուլյատիվ տատանումներ, որտեղ կտրուկ փոփոխություններ է տեղի ունենում փոխարժեքի։ Մեր հորդորը միշտ եղել է եւ շարունակում է մնալ չտրվել կարճաժամկետ տատանումների նկատմամբ տարբեր սպասումներ ձևավորելուն։ Պետք է պարզապես հավատալ մեր դրամին, հավատալ մեր քաղաքականությանը եւ ինչպես տեսնում ենք, մենք այս պահին ունենք կրկին վերադարձ այն բնականոն նորմալ ֆինանսական շուկայի ընթացքին, որը մենք ունեցել ենք նաև դեռևս ճգնաժամից առաջ։ Այսինքն խիստ կտրուկ տատանումներին պետք չէ պարզապես տրվել։ Մեր հորդորը շարունակում է մնալ նույնը, եւ մենք ցանկանում ենք մեկ շեշտել, մեր արժույթը դրամն է։ Պետք է հավատանք հայկական դրամին եւ պետք է աշխատենք դրամով, մտածենք դրամով։ Սպիսի հարց հետ կառավարության առաջարկած ծրագրերի զգալի մասում ֆիզիկական եւ իրավաբանական անձով դրդում են դիմել նոր վարկերի, արդյոք սա ռիսկեր չի ստեղծում հետ ճգնաժամային շրջանում ֆինանսական կայունության տեսանկյունից։ Թույլ տվեք չհամաձայնել նման պնդման հետ, դրդում են վարկերի, ոչ ոք, ոչ ոքի չի դրդում վարկերի, ընդհակառակը մեր կառավարությունը եւ ինչպես նաեւ բազմաթիվ երկրների կառավարություններ հնարավորություն է ստեղծել պարզապես բիզնեսներին, որպեսզի կարողանան օգտվել ֆինանսական ռեսուրսներից։ Ինչպես գիտենք, նման ճգնաժամների ժամանակ սովորաբար իրական հատվածի կազմակերպություններն ունենում են իրացվելության խնդիր, եւ կառավարությունն այստեղ ստեղծել է օժանդակության ծրագրեր, որոնք հնարավորություն կտան կազմակերպություններին լրացնելու իրենց իրացվելության բացը, այսինքն իրացվելի միջոցների բացը լրացնելու եւ օժանդակելու ֆինանսական ռեսուրսներին հասանելիություն ունենալու համար։ Եվ այս ծրագրերը միայն բնականաբար օգտվում են ֆինանսական ռեսուրսների հասանելիություն ապահովելու համար կազմակերպություններին, եւ ես ասեմ,
մենք տեսնում ենք բավական մեծ ակտիվություն ծրագրերի մասով, արդեն կան բազմաթիվ կազմակերպություններ, ովքեր կամավոր առանց որևէ մեկի դրդման դիմել են մեր առևտրային բանկերին, ովքեր այս գործընթացում հանդիսանում են որպես միջնորդներ ֆինանսական ռեսուրսները հասանելի դարձնելու համար, արդեն կան բազմաթիվ կազմակերպություններ, որոնք դիմել են օգտվելու կառավարության օժանդակության ծրագրերից։ Եվ ես ասեմ, օժանդակության ծրագրերը բավական հաջող ծրագրեր են, կան տարբերակներ վերաֆինանսավորման, համաֆինանսավորման, սուբսիդավորման, որոնք բավական լավ հնարավորություններ են ստեղծում կազմակերպությունների համար հասու դարձնելու ֆինանսական ռեսուրսները, որոնք այս պահին հատկապես հաշվի առնելով, երբ որ մենք ունենք կազմակերպությունների գործունեության դադարեցում, հասու դարձնելու ֆինանսական ռեսուրսներին, թե աշխատավարձերի, թե հումքնյութերի վճարման, նոր սարքավորումների ձեռքբերման համար, արկերի վճարման և տարբեր ծախսեր հոգալու համար։ Այսպիսի հարց, պարոն Գրիգորյան, որքանով է արդյունավետ 0%-ով վարկի տրամադրումն այն դեպքում, երբ փաստացի արգելվում է կամ հնարավոր չէ տրամադրած գումարաշրջան առվել, ստացվում է, որ կազմակերպությունը վարկ է վերցում, հոգում է արտակարգ դրության ժամանակ երկու տակած ծախսերը կամ մասնակի կամ ամբողջությամբ, սակայն գումարաշրջան առելու արդյունքում արտակարգ դրությունից հետո հայտնվել է նորից ճգնաժամային վիճակում, ինչ ես եք պատկերացնում այս պայմաններում ՓՄԶ-ների գոյատևում։ Գիտեք, ես կարծես մասամբ պատասխանեցի այս հարցին, բայց մեկ անգամ եւս ասեմ, սա հնարավորություն է կազմակերպություններին իրենց իրացույցեն բացել դասնելու համար։ Մենք բոլորս տեսնում ենք, որ այս պահին կազմակերպությունների հիմնական մասի գործունեությունը դադարեցված է, ինչը բնականաբար արված է մեր հասարակության եւ ժողովրդի առողջության ապահովման համար, ինչը այս պահին կարծում եմ շատ ավելի բարձր նպատակ է, քան որպես բարեկեցություն եւ առողջություն մեզ համար։ Եվ հաշվի առնելով սա, մեկ անգամ եւս ասեմ, որ առավելության օժանդակության ծրագիրն այս դեպքում նպատակ ունի ապահովելու իրացվելիություն կազմակերպությունների, որպեսզի հատկապես այն ընկերությունները, այն կազմակերպությունները, ովքեր ստիպված հարկադիր պարապմունքի են ուղարկել իրենց աշխատակիցներին, կարողանան օրինակ աշխատավարձ վճարել։ Միևնույն ժամանակ այն կազմակերպությունները, ովքեր ունեն նոր նախաձեռնումներ, ովքեր ունեն խնդիր շրջանառու միջոցների ձեռքբերման, հումքնյութերի ձեռքբերման, ովքեր ունեն խնդիր արկերի վճարման, այդ կազմակերպությունների համար ստեղծված է հնարավորություն, որպեսզի օգտվելով այս ծրագրերից զուտ շարունակեն սպասարկել տնտեսության իրենց գործունեությունը իրականացնել, սպասարկել տնտեսությանը, աշխատակիցներին ապահովել աշխատավարձով, ովքեր կունենան գոնե ապրոստի միջոց։ Այսինքն կառավարության ծրագրերն այս դեպքում ուղղված են օգնելու այս կազմակերպություններին, այլ ոչ թե հետագայի համար խնդիրներ ստեղծելու։ Եվ ես չեմ կարծում 0% տոկոսադրույքով, երբ որ սուբսիդավորում կա, եւ եթե ուշադրությամբ նայեն կառավարության ծրագրերը, մենք կտեսնենք հենց օրինակ օժանդակության առաջին ծրագրով 0% կդառնա այն դեպքում, երբ որ աշխատավարձի համար է օրինակի համար վարկը վերցվել։ Այսինքն կառավարությունը սուբսիդավորում է աշխատավարձի համար վերցված վարկն ամբողջությամբ։ Ընդհակառակը սահողված է նրան, որպեսզի կազմակերպությունները, բիզնեսները հետագայում չունենան խնդիրներ, իսկ աշխատակիցները պարզապես չկործանեն իրենց աշխատանքը։ Եվ էլի մի հարց, որ այդպես խմբավորած է շատ բաներից, վերաբերվում է կառավարության օժանդակության ծրագրերից, ինչ որ ծավալային ամփոփում, ինչ որ թվային բան պատկեր կա, ինչքան են դիմել ծրագրերի մասով։ Ես փորձեմ ամփոփ ասել, ծրագրերին դիմել են արդեն ավելի քան 800 կազմակերպություններ Հայաստանում։ Նպատակը բավական բազմազան է, կարելի ասել հավասարապես բաշխված է նպատակների մեջ աշխատավարձներ, հումքնյութեր, սարքավորումներ եւ այլն։ Փորձում են օգտվել բոլոր երեք գործիքներից էլ կառավարության կողմից առաջարկված՝ վերաֆինանսավորում, համաֆինանսավորում, սուբսիդավորում։ Ընդհանուր բանկերի կողմից արդեն կա, այսպես ասեմ, բավարարված շուրջ 220 հայտ, որի ընդհանուր ծավալը երևի թե կկազմի շուրջ 10 միլիարդ դրամ, ինչը կարծում եմ բավական լավ ցուցանիշ է այս դեպքում։ Դեռևս շարունակում են ծրագրերը, կարծում եմ այս ցուցանիշները մենք կունենանք աճ, նաև ապագան կտեսնենք։ Հա, բարգեւերականությամբ նաև կտեղեկացվի։ Երևի թե այսքան ուզում եմ ներողություն խնդրել, որովհետև հարցեր կային, որոնք չեմ վերաբերվում այսօրվա թեմային ֆինանսական կայունությանը, բայց բոլոր լրատվամիջոցների ներկայացուցիչներին նաև խնդրում եմ այդ հարցերը, որոնց պատասխաններ ակնկալում են ստանալ, ուղարկեն mcba@cba.am էլեկտրոնային հասցեի կենտրոնական բանկի, և մենք կփորձենք ձեր հարցերին պատասխանել։ Շնորհակալություն, երևի թե այսքանը։